Գյումրին կարող է դառնալ Նիկոլ Փաշինյանի քաղաքական գերեզմանափորը, եթե մենք լուրջ վերաբերվենք այս ընտրություններին, չմտածենք մեր կուսակցական դրոշների մասին, բայց գյումրեցին օրինակ հասկանում է հետևանքները, եթե օրինակ ենթադրենք նորից վերարտադրվում է Փաշինյանի իշխանությունը Գյումրիում։ Օրինակ, հա, պատկերացնում են ինչ է նշանակում, հիմա հայ-թուրքական սահման են շատ խոսում։ Իրենք պատկերացնում են դրա հետևանքները։ Պատկերացնում են ինչ է նշանակում, երբ որ 102 ռազմաբազան նույնիսկ հա իր բոլոր բաներով, խնդիրներով դուրս է գալիս այնտեղից։ Պատկերացնում են ինչ են հա քարոզում դրանք այդ Արամ Զարուհի-Սարգսյաններն ու բաներ։ Գյումրեցիները պատկերացնում են դրա հետևանքները։ Գյումրեցիները վիրավորվում են, երբ որ իրանց նիկոլական քաղաք են համարում։ Հա։ Իսկ մի հատ վիճակագրություն ցույց տվեցին։ Ուրեմն 2018-ից հետո ԿՊ-ն ընդամենը մեկ անգամ է հաղթել այդ քաղաքում, մեկ անգամ։ Դա եղել է 2018-ի դեկտեմբերի արտահերթ ընտրությունները։ 2021-ի արտահերթ ընտրություններում ԿՊ-ն պարտվել է, 2021-ի թիմ ընտրություններում ԿՊ-ն պարտվել է։ Բայց ճիշտ են ասում։